Ես էլ մանրամասները չաս եմ ինչը տեղի ունեցել եւ ինչը տեղի ունեմ։ Ես 3 տարի է տեղի ունենում, մանավանդ վերջի 1-2 ամիսը առավել եւս։ Հիմա ուզեցի խոսել պարզապես մի քանի բաներ ասել։ Նախ սպասում ենք, որ փորձենք մեր ոսկեպարի եւ բաղանիսի ժողովուրդն էլ բարձրանան այստեղ։ Շատ կարեւոր է, որ մենք միասին այստեղ լինենք։ Երկրորդ պարագան, մեր գյուղապետերը գան, ուզում եմ, որ իրենցից մանրամասն փաստացի երեկվա հանդիպման մասին լսենք, որ խոսակցություններով չլինի։ Դետալային իրանք պիտի պատմեն ինչ է եղել։ Այստեղ ընտանիքների քայքայման արծը եւ մնացած շարունակություններով։ Երրորդը, շատ եմ խնդրում, բոլոր հույզերը, զգացումները, ինչ որ ունեք, այս պահին մի կողմ թողեք։ Քիչ առաջ ասում էի, մեր սիրտը ցավում է, բայց մեր միտքը պիտի գործի, սիրտը իրավունք չունի այս պահին գործելու։ Մեր սիրտը տառապանքի մեջ է, բայց միտքը պետք է գործի, միտքը նա հաղթելու։ Եթե միտքը չկառավարեց զգացմունքները, սիրտը, անելիքները, ծախողվելու են։ Այս ճշմարտության եւ ստի պայքարը, ճշմարտության եւ ստի, մինչև հիմա սուտը հաղթում է։ Ուրեմն մենք պետք է այնպես անենք միասին, որ ճշմարտությունը հաղթի եւ վերջնական հաղթի։ Եվ հետեւաբար բոլորիդ խնդրում եմ, անձնական նախաձեռնություններ չդրսևորեք, որևէ բան, որևէ քայլ առանց համաձայնեցնելու չանեք։ Ոչ թե որ դրանք սխալ են կամ ճիշտ են, բոլորն էլ ինչ հիմա անեք ճիշտ են, այլ պետք է մենք արդյունքի մասին մտածենք։ Ինչքան կորուստ ենք ունենալու, ինչքան ձեռքբերում ենք ունենալու։ Եվ ես շատ եմ խնդրում ձեզ, շատ եմ խնդրում, բոլորիդ եմ խնդրում, ժողովուրդ ջան, համբերեք, մի քիչ համբերեք, կանոնակարգված, հստակ քայլերով, իմանալով, ծրագրելով, եւ ես վստահեցնում եմ, որ ոչ մի բան չի ուշանա։ Սա ուղղակի էլ եմ ասում, ստի եւ ճշմարտության պայքարը։ Կամ ստի հետ ենք որպես ծառաներ, ստրուկներ, կամ ճշմարտության հետ ենք որպես հաղթողներ։ Էլի նորից կրկնում եմ, իմ ասացները, ես ինքս շատ զգացմունքային հուզական մարդ եմ, շատ, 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 եթե ես ինձ զսպել եմ մինչև հիմա, անընդհատ իմ մտքի մեջ աղոթքով, վերլուծելով, խորելով, յուրաքանչյուրը էլ պիտի կարողանաք նույնը անեք, շատ եմ խնդրում ձեզ, անհատական, անձնական, որևէ նախաձեռնություն, որևէ դրսևորում չենք ունենում, անելու ենք, միասին ենք անելու, ծրագրված նպատակային, եւ ես այս խնդրանքը, ես այլ բան չունեմ այս պահին ասելու, սպասենք, համբերենք, արևից դուրս եկեք, հիմա ինչ որ տեղի է ունենում ներքևում, տեղի է ունենում, կգան կպատմեն մանրամասն ինչ է տեղի ունենում, արդեն հայտարարություններ են արել, որ մենք կիսաապորինի վիճակում ենք, ոնց որ թե այստեղ, ինչքան հասկացա հայտարարություն, միգուցե սխալ եմ հասկանում, բայց այդպես է։ Այլևս այն գիծը մեր հետևից քաշված է, մեր առաջն է պարզված։ Այո։ Հիմա ապրի տատս, տատ ջան, օրդի մեզ։ Ուրեմն ես էլի եմ ասում, ժողովուրդ ջան, դուք առանձին չեք լինելու մինչև վերջին վայրկյանն էլ, խոստանում եմ ձեզ, այստեղ եմ խոստանում, ուրիշ ձև չի լինելու, չկա, ուրիշ ճանապարհ չկա, երկրի ղեկավարը գոյություն չունի այս երկրում, ով իր սեփական ժողովրդին մատնել է տերրորի ահաբեկության, ով իմ հայրենիքը, իմ արյունը եւ իմ ինքնությունը, իմ ասելով այս բոլոր մարդկանց եւ ձեր նման հազարներով ու հարյուր հազարներով ուղղակիորեն ընծայել է մեր կյանքի, կենսագրության ու գոյության ճշնամուն, որի համար դուք այդքան նահատակություն եք հանձ դարել։ Ժողովուրդ ջան, չի վերջացել ոչ մի բան, նոր է սկսում ամեն ինչ։ Եվ սա լինելով մեր հաղթանակի սկիզբը,
Սա ոչ մեկ մտքից թող չանի։ Ոչ մեկ պարտված լինելու զգացում չունենա այս պայից սկսած հակառակը։ Այս պայից սկսած մտածեք հաղթած լինելու մասին։ Եվ չի ուշանա դա, ես ձեզ խոստանում եմ։ Աստված օրհնի բոլորին։ Խնդրում եմ, նորից ու նորից։ Ոչ մի անհատական ջանք, ոչ մի անհատական նախաձեռնություն, ոչ մի զգացմունքով առաջնորդված որևէ քայլ, որևէ բան, համբերեք վստահությամբ ու սիրով։ Եվ մենք հասնելու ենք մեր ուզածին։ Ուրիշ տարբերակ չկա, ասել եմ, այս երկրում կամ մենք ենք մնալու, կամ իրանք։ Մենք գնալու տեղ չունենք։ Ոչ էլ հնարավորություն ունենք, ոչ էլ ձև ունենք, ոչ էլ կերպ ունենք։ Թող մտածեն։ Այսքանը խնդրում եմ։ Նախաձեռնություն չկա, զգացմունքներ չկա, բարի բաներով խոսեք, բարի բաներով պատմեք իրար, համբերությամբ սպասեք, մինչև ժամը կգա։ Աստված օգնի։ Աստված օգնի։